Բարի երեկո ժողովուրդ ջան։ Դե մենք ինչ լավ ենք մտել արդեն մեր գրաֆիկի մեջ։ Ամեն օր համարյա ամեն օր վիդեո ենք անում արդեն, այս վերջերս երկար ժամանակ որ վիդեո չեմ անում, վերջերս մեր ընկերներից մեկը ասեց, գիտես չի, ասեց, որ ամսվա մեջ 3 անգամից ավելի քիչ 3-ից քիչ վիդեո տեղադրես, մոնետիզացիան բան կար, դուրս կգա։ Հիմա տենց ափալ-թափալ դուրս եմ եկել, որ միլիոնները չկորցնենք մոնետիզացիայի։ Չէ, կատակ եմ անում, կատակ եմ անում, դուրս ենք եկել, որովհետև պետքա վիդեո անենք, պետքա նկարենք, պետքա իրար հետ խոսանք, շփվենք։ Ինչի՞ չէ, նայեք, այնքան ժամանակ վիդեո չեմ արել, կամերաս ինձ չի ենթարկվում, ինչ-որ գույներ ա փոխել։ Մի խոսքով, հույսով եմ լավ եք, եղանակը շատ լավն ա։ Այսօր ցերեկը գնացինք ծովում լիքը մարդ, պլյաժում լիքը մարդ, լողացող լիքը մարդիկ, այսինքն ջուրը տենց տաք չի, բայց արդեն լողանում են։ Այն որ ես չէի լողանա, բայց շատ մարդիկ լողանում են։ Ես սիրում եմ, որ ջուրը տաք ա լինում։ Դաժե սիրում եմ, որ լավ տաք ա լինում։ Այդ մարդիկ կան, սիրում են ավելի շատ այնս սառը, մի քիչ պրախլադնի ջրեր են սիրում, գետի ջրեր են սիրում, դրա համար հիմա արդեն մտում լողանում են, այնքանում անենց որ եթե մարդիկ կան, ովքեր ուզում են գան Վալենսիա հանգստանան, ամեցեք եկեք ժողովուրդ ջան, ջուրը արդեն տաք ա, տուրիստները շատ են, Վալենսիայում էլի տոներ են, ու այս զատկի տոների հետ կապված պարզ է, բայց Վալենսիայում այնքան տոներ ա լինում ժողովուրդ, այնքան տոներ ա լինում, որ օֆիսային աշխատողները անդադ տոների մեջ են, շաբաթվա մեջ մի քանի անգամ տոնում են, մի քանի անգամ աշխատում են, ամեն տեղ չի, որ տոն օրերին չեն աշխատում, բայց որտեղ որ այն որ պարտաճանած տոները պահում են, այնտեղ շատ քիչ են աշխատում։ Ու արդեն դաժե չենք էլ իմանում ինչ տոն ա, ինչի մասին ա, երբ որ այս փոքր մանր-մունդր տոներ ա լինում, չենք իմանում։ Սուպերմարկետներ կան, այդ սուպերմարկետները որ փակվում են, որոշ սուպերմարկետներ որ փակվում են, ուրեմն դա ինչ որ նշանակալից ինչ-որ sense կարևոր տոն է, եթե չի փակվում, ուրեմն sense ձեռի հետի տոն է։ Ու ամեն Վալենսիայի ամեն հատվածում կարող է մի հատ առանձին տոն լինի կամ չգիտեմ։ Իսպանիայի ամեն հատվածում կարող է մի հատ առանձին տոն լինի, այդ սովորական բան արդեն պարտադիր չէ, էլի ասենք Հայաստանում ոնց ասենք տոն է ամբողջ երկրում, չէ՞։ Տոն է։ Այստեղ դա вообще պարտադիր չի։ Ինչ-որ մի գյուղ իր համար ինչ-որ տոն ունի, տոնում ա։ Մտնում ես պատական ինչ-որ գյուղ ես գնում, մեքենայով տենում ես մարդկանց համար ինչ-որ մի հատ լուրջ տոն ա։ Բաներ են կապել, լույսեր, նվագախումբ եւ այլն։ Մարդիկ ուրախանում են, ինչ կարաս ասես։ Ուրախ ժողովուրդ են։ Մենք էլ առիթից օգտվում ենք, ուղղակի մեկ-մեկ տոներ այնքան շատ են լինում, որ արդեն էլ նախ որ չես հասկանում ինչ տոն է, դա մի քիչ ներվայնացնող, երկրորդն էլ որ ինչի այդքան շատ տոնել, իմաստը որն է այդքան տոների։ Բայց դե ամեն երկիր ունի իր բզիկները, ասենց ասած։ Մի խոսքով, մենք դուրս ենք եկել, եղանակը շատ լավն է այսօր։ Արդեն 22 աստիճան, 20-22 աստիճան, հարմար, հիմել շատ ընտիր, սենց մարխոշ եղանակ ա, դուրս ենք եկել ման գալու, այսօր երկու բառ խոսանք այս մեր հեղափոխություններից, ժողովուրդ, ես այդ քաղաքականությունից հեռու մարդ եմ, դուք տենում եք, շատ հեռու մարդ եմ, ես ինչ-որ ասում եմ որպես հասարակ քաղաքացի, հասարակ մարդ, որ իր կարծիք ունի, պարտադիր չի, չէ՞, լնես քաղաքական գործիչ կամ ինչ-որ մեկնաբան, որ ինչ-որ կարծիք հայտնես, մեկ սենց կողքով անցնում ենք, ուղղակի
բաներ կա, որ ուզում եմ ասում եմ տենց։ Մի որը ճիշտ կլինի, որը սխալ կլինի, որի հետ համաձայն կլինեք, որի հետ այդքան էլ համաձայն չկլինի, այդ արդեն մի քիչ ճաշակի հարց է։ Մի բան էլ ասեմ, ժողովուրդ ջան, իմ WhatsApp-ի համարը գրված է իմ էջում։ Եթե ինչ-որ մարդիկ կլինեն, ովքեր կուզենան գրեն, կուզենան զանգեն, սիրով, ցանկացած հարցի կպատասխանեմ, թե զանգի տեսքով, թե SMS-ի տեսքով, ուղղակի մի sense բան, եթե կզանգեք, միանգամից չեմ պատասխանի կամ չգիտեմ, կգրեք, միանգամից չեմ պատասխանի, ընդամենը այդ չմտածեք հանգարց չեմ ուզում պատասխանեմ կամ չգիտեմ, ընդամենը այդ պահին հարմար չի լինում, կպատասխանեմ ավելի ուշ, եթե չեմ պատասխանում, մի հատ էլ գրեք, ոչ չէ, լինում է չէ, տենց որ իմիջ մոռանում ես կամ կորում է SMS-ը, ոչ դուք մի անգամ էլ գրեք, ես չեմ նեղվի դրանից, ժողովուրդ ջան, գրեք, եթե հարց էլ չկա, ուղղակի շփման համար, ինչ ցանկացած հարցով, ուզում ասեմ, եթե ինչ-որ գործնական, ինչ-որ լուրջ հարց չկա, ինչ-որ հարց ընդհանրապես չկա, ուղղակի մարդ կա ուզում է զանգի, խոսա, ծանոթանա, էլի պրոբլեմ չկա, երբ ուզում եք ժողովուրդ ջան, զանգեք, խոսանք, կհասկանանք։ Ինձ այսքան ժամանակ վերջերս շատ են զանգում, որի համար որ շատ ուրախ եմ, որովհետև ինձ թվում է, տեսեք, այս մոնետիզացիա բան որ ասում ենք, դրանք ոչ մի բան է, նախ իրականում ինքը շատ կոպեկներ է, շատ քիչ փող է, երկրորդն էլ իմ համար շատ ավելի մեծ ձեռքբերում եմ ես համարում, երբ որ մարդիկ են զանգում, որովհետև սկզբից մարդիկ են զանգում գրում, որովհետև սկզբից ինձ թվում էր, թե մենակ ես եմ նայում այս վիդեոները, ինձ բացուրից մարդիկ չեն նայում, ինչքան էլ որ շատ վիդեոներ կան, որ շատ պրասմոտորներ ունեն, համեմատաբար իմ վիդեոների հետ համեմատած շատ պրասմոտորներ ունեն, բայց ինձ թվում էր ինչ-որ պատական ինչ-որ մեկը մտել նայել ու անջատել, բայց փաստորեն շատ մարդիկ կան, վերջերս որ գրում են շատ խոսում ենք, մարդիկ կան, որ երկար ժամանակ նայում են, միջև վերջ նայում են, դաժե մի պահ որ վիդեոներ չէին կանում, մարդիկ շատ անհանգստացած էին, որը որ հաճելի է, որ մարդիկ նայում են, գնահատում են, ինչ-որ մի վիդեո կլինի, ինչ-որ օգտակար կլինի, մեկը ոչ այդքան, մեկը վաբշե, ասենք ինչ-որ պետքա չլիներ, չէ, կաթեց վիդեոները կան, բայց ամեն դեպքում հաճելի է, երբ որ մարդիկ գիտես, որ նայում են, գնահատում են։ Մի խոսքով, հեղափոխությունների հետ կապված մեր վերջերս զգում եք, չէ՞ ինչ մոդա է դառը ժողովուրդ մեր հեղափոխությունները, մարդիկ ժամանակ առ ժամանակ հավաքվում են օպերայում ու սկսում են հեղափոխություններ անել, ինչի՞ց է դա։ Մտածում եմ ինչի ժամանակին չի եղել այդքան, հիմա նոր լինում է, որովհետև տարիներ առաջ 2018 թվականին իմ կարծիքն եմ ես ասում, իշխանությունները նախկին իշխանությունները մեզ թույլ տվեցին, որ ժողովուրդը իշխանափոխություն անի, ուրիշ տարբերակ ես չեմ տեսնում այդտեղ, մեզ թույլ տվեցին, որ մենք իշխանափոխություն անենք, այսինքն իրանց դա ձեռք էր տալիս, որ մարդիկ ժողովուրդը իշխանափոխություն անի, այն ժամանակ եթե կհիշեք ոստիկանապետը Վովա Գասպարյանն էր ու ես չեմ կարծում էլի, որ Վովա Գասպարյանի ժամանակ Վովան թողեր ինչ-որ մեկը, ասենք թպրտար, ինչ-որ միտեղ փողոց փագեր կամ ինչ-որ մի բան աներ, բայց այստենց ստացվեց, որ տենց խաղաղ հեղափոխություն է եղավ, որը որ անհավանական բան է։ Մենք բոլորս էլ հասկանում ենք այն մարդիկ, ովքեր որ իլյուզիաներով են ապրում, այդ մարդիկ կարող է մտածեն, ասեն չէ, մենք ենք արետի, մենք արեցինք, փողոց փագեցինք, իշխանությունը ստիպված հրաժարական տվեց, բայց ես տենց չեմ կարծում։ Այսինքն միջև մեզ թույլ չտան, մենք չենք կարանենք։ Հիմա էլ մարդիկ այդ համը ոնց որ ընկել է մարդկանց բերանը, հիմա ուզում են Նիկոլին փոխեն։ Ես չեմ ասել, կյանքում չեմ ասի, չեմ էլ ասել Նիկոլը լավ ղեկավար է, վատ ղեկավար է, իմ մեջ ես գիտեմ ու կան եւ լավ բաներ եւ վատ բաներ եւ կան շատ վատ բաներ
հարցեր չի, բայց դուք չեք կարա հեղափոխություն անեք իմ կարծիքով, եթե ձեզ թույլ չեն տալիս իշխանությունները։ Всё, այդքան բան։ Ժողովուրդը չի կարա ինքերանով փողոցները փակի ու իշխանությունը փոխվի, եթե մեր վարչապետը այսօրվա չի որոշել, որ ասենք հրաժարական տա, ինքը աթոռից իր հրաժարվի, մենակ այդ դեպքում կարա լինի ինչ որ բան, եթե չէ, այդ բացառված բան է, ինչ որ մեկը սրբազան հեղափոխություն է անում, ինչ որ մյուսը Կարեն Արարյան, եթե չեմ սխալվում, էլի նորմալ adekvat տղա է այրվում, չգիտեմ ինչքանով ինչ, տես տպավորություն է թողել մարդը, բայց այդ մարդը ուզում է հետ բերի, ինչ այդ Արցախով բանով ուզում է հետ բերի, իսկ ժողովուրդը պատերազմ չի ուզում, այսինքն ժողովրդի մեծ մասը պատերազմ չի ուզում, ես չեմ կարծում, որ ինչ-որ մարդկանց քանակություն կգնա այդ մարդու հետևից, ամեն դեպքում կարող է եւ սխալվում եմ։ Իմ կարծիքն է, որ եթե իշխանությունը թույլ չի տալի խաղաղ ոչ մի բան չի կարող լինի, հա, կարա ջարդելով, փշրելով իշխան վերջում չգիտեմ, մարդկանց պանելով, վառելով, բանանելով ինչ որ մի բանի հասնեն, բայց սենց ժողովուրդ ջան, դա մենակ միֆ է, դա մենակ մարդկանց սենց պարակտում եք անիմաստ եւ այլն եւ այլն։ Ես երբ որ եկա այստեղ, ես մի անգամ էլ եմ այս թեմայով խոսացել, լավ, ասում եմ, նույն մարդիկ են, նույն ձև ապրում են, ամեն ինչ նույնը, նույն ծառը, նույն խոտը, նույն ասֆալտը, նույն ամեն ինչ։ Ինչով է տարբերվում, որ Եվրոպան միշտ տենց Եվրոպա օրինական, Եվրոպայում ամեն ինչ լավ է, էսի սենց են անում, լավ են անում, էսի սենց են անում օրինական։ Լավ, ինչն է տարբերությունը։ Ընդ որում ես ասեմ ձեզ, մենք հայերս շատ ավելի շնորհքով ենք, շատ ավելի խելացի ենք իմ կարծիքով։ Կարող է եւ տենց չի, կարող է եւ էտել իմ հայկական մեծամտությունն է ինչ-որ, բայց իմ կարծիքով տենց բան կա, մենք ավելի առաջ գնացող ազգ ենք ու մեր թերությունները չհաշված։ Բայց լավ, ինչն է պատճառը, որ մենք տենց չենք կարող, այդ Եվրոպա ենք ասում ու գալիս ենք Եվրոպայում ապրում ենք, նույն մարդն ենք, բայց ստեղ ավելի լավ է, ասում ենք, ստեղ ավելի լավ է, ստեղ ամեն ինչ լավ է, այդտեղ ինչն է պատճառել։ Վերջը տարբեր տեղեր աշխատելով հասկացա, որ իշխանությունները այդտեղ այդքան էլ դերակատարություն չեն տանում, ինչքան որ մարդիկ։ Այստեղ ժողովուրդ ամեն մարդ նու ես ինչ որ ասում եմ մեծ հաշվով եմ ասում, որովհետև բնականաբար բացառություններ կլինեն, բայց ամեն մարդ գիտի իր աշխատանքը, ամեն մարդ գիտի ինչ է ուզում անի ու ամեն մարդ ուզում է այդ ինչ որ ուզում անի, ուզում է լավ անի, հատկապես իսպանացիները, ես չեմ ասում կողքից կարող է ինչ որ կոլումբիացիներ, ես չգիտեմ, տարբեր այլ ազգի ներկայացուցիչներ աշխատեն, բայց իսպանացիները հատկապես, երբ որ ինչ-որ բան ուզում են անեն կոնկրետ իրանց աշխատանքը, ուրիշ բաների մեջ իրանց քիթը չեն խոթում, ու ուզում են անեն այդ աշխատանքը լավ։ Կներեք, հիմի դուք պատկերացնում եք, որ ամեն մեկը անի իր աշխատանքը լավ, հստակ, պատասխանատու կերպով, այդ երկիրը ոնց կզարգանա ու կբարգավաճի։ Ես չգիտեմ ժամանակին ինչ ա եղել, որ այս մարդկանց մեջ այդ ամեն ինչը մտել է։ Կարող է մանկապարտեզի տարիքից են այդ ամեն ինչը մարդկանց մեջ մտցնում։ Նու, կարող է չէ հաստատ։ Բայց փաստը մնում է փաստ, որ այդ ամեն ինչը կա։ Մարդիկ ստեղ չեն ուզում հարստանան բոլորը, չէ՞։ Հայաստանում տենց է, չէ՞, ասենք բոլորը ուզում են բիզնես անեն ու բոլորս ուզում ենք հարստանանք։ Հայաստանում չէ, հայը։ Նաև ես, ինչի՞ չէ։ Ստեղ տենց չի, ստեղ մարդուն ասում ես, բայց նա եղբայր, եթե դու 30 տարի աշխատում ես այս սուպերմարկետում,
Բա դու вообще չես ուզում ասենք ինչ-որ առաջ գնաս ինչ-որ բան, ասում ես այդտեղ ինձ լավ եմ զգում։ Ասում եմ ես զարթնում եմ ամեն առավոտ գալիս եմ աշխատանքի արդեն 30 տարի, պատկերացնում եք։ Ու ասում եմ ինձ լավ եմ զգում, ես չեմ ուզում ավել փող ունենամ։ Ես չեմ ուզում ուրիշ տեղ աշխատեմ, ես չեմ ուզում, ես միջև մի վաճառող եմ ու չեմ ուզում դաժե մենեջեր դառնամ։ 30 տարի ժողովուրդ։ 30 տարի մարդ աշխատում է, մենեջեր չի ուզես դառնա, որ հաստատ շանս ունեցել է։ Հաստատ։ Այդ մարդը հիմա իր գործը անում է իդեալական, շատ լավ, տեղյակ է ամենի։ Պատկերացնում եք մարդ այդքան տարվա, ու դա մի օքի չի, երկու օքի չի, Ստեղ ես առաջի անգամ տեսա տենց քանակության մարդիկ, ովքեր որ աշխատում են 10 տարին երևի նորմալ ժամանակ է, այլ աշխատում են 20 տարի, 30 տարի։ Ես առաջ անգամ որ տեսա շոկի մեջ եղա, ոնց կարելի է 20 տարի, 30 տարի ապրել, ամեն օր գնալ գալ նույն տեղը ու աշխատել, բայց այդ մարդիկ իրենց գործի վարպետներ են արդեն։ Հիմա պատկերացնում եք ինչքան տենց լավ աշխատողներ կան, ինչքան ու իրանք սպասարկում են շատ լավ իրենց գործին դիրապետում են։ Այդ ամեն մանր, այդ ամեն այդ մի քիչ այդ մի քիչ են խանութում, մի քիչ էս խանութում, երկու կես խանութում, երկու կեն քաղաքում երկիրը դրանից մենակ շահում է ու ավելի որակավորվում է։ Հիմա ես չգիտեմ այդ ինչքանով է լավ, ինչքանով է վատ, բայց դրանից շահում այդ մարդու համար, բայց դրանից շահում է մենակ երկիրը։ Լավ բժիշկը ուզում է բժշկություն անի, չի ուզում դնի եսի մինչեր սարքի կլինիկաներ հավաքի, սեն սարքի լիքը աշխատողներ ունա, չէ, ախպեր մարդ ուզում է բժիշկ լինի։ Այդ մարդուն ուրիշ բան պետք չի։ Ուզում է լավ բժիշկ լինի։ Ականջի բժիշկ կա, ասենք ուզում է այդ մարդը լինի լավ ականջի բժիշկ, ու այդ մարդը տարիներով աշխատում է այդ իր մասնագիտությամբ, կամ մարդը ես չգիտեմ դասատու է աշխատում, մարդը տարիներով, դասատուն երևի ուսուցչի գործը երևի հեն գործն է, որ մեր մոտ էլ է երկար տարիներ երևի միակ մասնագիտությունն է նաև մեր մոտ, որ երկար տարիներ աշխատում են, որտեղ ես հիշում եմ մեր դպրոցի ուսուցչուհիները դա ավելի շատ կին են, կանայք են, ուսուցչուհիները երկար տարիներ աշխատում են։ Իմ առաջին ուսուցչուհին Դանիել Վարուժան դպրոցում, Սեբաստիան փողոցի վրա, Մելոյան, անունը չեմ հիշի։ Այդ կինը միջև հիմա աշխատում է։ Պատկերացնում եք։ Այդ երևի միակ ասպարեզն է, որ միակ տեղն է, որ մանկավարժն է, մեկը երևի մանկապարտեզի դաստիարակ, դայակ, տենց այդ ոլորտները, որ միջև մի որ երկար ժամանակ են աշխատում։ Մնացած ամեն տեղ ես իմ շրջապատի մեջ չգիտեմ մարդը որ աշխատի, ասենք մի քանի տարուց ավել։ Ասածս ինչ է, որ մենակ իշխանությունից իմ կարծիքով, մենակ իշխանությունից չի որ կախված է երկրի լավ ու վատ վիճակը։ Այդ կախված է նաև մի քիչ մեզնից։ Մենք գնում ենք ասում ենք Նիկոլ, դու սարի, լավ չես ղեկավարում, դավաճան ես ես կոմ, լավ չենք ապրում, վատ ենք ապրում, տես ամեն ինչ թանկացել է, բայց գնում ենք մեր աշխատանքը, մյուս օրը շատ վատ ենք անում։ Չէ՞։ Կա տես բան։ Ես էլ եմ ասում, համատարած չեմ ասում, բայց մեծամասնությամբ տենց է, հայը տենց է, չէ՞, եթե ինքը ինչ-որ միտեղ աշխատում է ու ինչ-որ միտեղ կար ասենց կոպիտ ասեմ, լրվցնի, ուրեմն լրվցնելու է ինքը, չի աշխատելու այդքան տեղը։ Որը որ ստեղ իսպանացիների համար դա շատ խորտ բան է։ Ինքը եթե աշխատում է։ Իրանք էլ են իրանք ալարկոտ ազգ են, բայց իրանք գիտեն, երբ որ աշխատում են, ուրեմն աշխատում են։ Կարան դանդաղ աշխատեն, բայց աշխատում են։ Ասում եմ 50 օքանոց կոլեկտիվի մեջ լինի ասենք մի քանի հայ, իրանք հաստատ իմացեք այդ տեղը հաստատ առաջ են գնալու, հաստատ առաջատար են, հաստատ վաղամիսօրը մենեջերներն ելնելու կամ չգիտեմ, մի հատ է դուս են գալու իրանք բացեն, բայց գործի մեջ մենք սովորենք, որ
որտեղ կարան գլուխ պահենք, որտեղ կարանք վատ անենք, որտեղ կարանք կաշառկվեցնենք։ Իսկ տենց տեղեր, տենց դեպքերում տենց երկրները որպես կանոն իրանք լինում են որակազրկված, վատ, մարդիկ վատ են ապրում, սոցիալական վիճակը մարդկանց շատ վատ է լինում, ինչքան էլ իշխանություն փոխվի, դու հա իշխանություն փոխի, հա սրան փոխի, հա նրան փոխի, փոխեցինք, լավ, ես եմ, հիմի սենց բան եմ մտածում, Սերժին ու Քոչարյանին փոխեցինք, մերժեցինք, եկավ մարդը, որ եկավ ժողովրդի ծոցից, ժողովրդի հետ, ամեն ինչ անում է ժողովրդի մեջ, հեծանիվ ակշում ես անում են անում, լավ, իրանել ենք անում, ով գա ժողովուրդ, ով գա, որ մենք գոհ լինենք, ով գա, որ մենք մտածենք լավ ենք ապրելու։ Պետք է հասկանանք, որ մի քիչ էլ բաներ կա մեզինց է էլի գալիս, մեզինց է կախված։ Ես հասկանում եմ, մի մարդիկ շատ ժամանակ ոչ թե սոցիալական վիճակից են նեղվում, այլ երկրի պաշտպանական վիճակից է, սահմանային եւ այլն, բայց բաները կա, որ կախված է մեզնից։ Լավ, շատ խոսացի այսօր, այնքան ժամանակ չէի խոսացի, ասացի մի քիչ խոսամ բացում, նայեք ես են այգին է ժողովուրդ, ձեր հարազատ այգին է, Տուրիայի։ Ես տեղից հեսա կբարձրանամ դեպի իմ տուն, ձեզ էլ կասեմ բարի գիշեր, կհանդիպենք վաղը, չգիտեմ կհանդիպենք թե չէ, բայց կհանդիպենք շուտով, հետո կամաց կընկնենք արդեն ամենօրվա ռեժիմի մեջ, քանի որ հիմա մի քիչ ավելի զբաղվածությունը շատ է, մի քիչ ավելի ժամանակս քիչ է, դրա համար հիմա մի քիչ ցենց խառնվեց, բայց կընկնի ամեն ինչ իր տեղը։ Լավ մնացեք, լավ եղեք, կհանդիպենք, հաջողություն։